Համաս խմբավորում հայտարարում է, որ 140 հրթիռ է արձակել Իսրայելի Թել Ավիվ քաղաքիությամբ Իսրայելի կողմից իրականացված օդային հարձակմանի պատասխան, ինչի արդյունքում Գազայի գոտում 12 հարկանի մի շենք էր փլուզվել։ Երկու շաբթի օրվանից ի վեր Իսրայելի կողմից իրականացվող օդային գրոհների արդյունքում Գազայի գոտում առնվազն 28 պաղեստինցի է զոհվել, որոնցից 9-ը երեխաներ։ Համասի արձակած հրթիռներից էլ իսրայելցի 3 զինվորական է սպանվել, 56 այլոք տեղափոխվել են հիվանդանոցներ։ ԱՄՆ-ի պետդեպարտամենտը հորդորում է կողմերին ապաթեժացնել հակամարտությունը։ Ինչպես արտաքին գերատեսչության հայտարարության մեջ է ասված, Իսրայելն ունի ինքն իրեն պաշտպանելու և հրթիռային հարձակումներին պատասխան տալու իրավունք, պաղեստինցիներն էլ ունեն իսրայելցիների նման ապահով և անվտանգ ապրելու իրավունք։ Եվ մենք մեծապես ենք մտահոգված Գազայի գոտում և Իսրայելում մարդկանց կորստի մասին ստացվող լուրերով։ Մեջբերման ավարտ։ Վելուցաբանից Բրայան Քաթուլիսի խոսքերով, այժմ մի շատ լուրջ իրավիճակ է ստեղծվել, ինչը ցույց է տալիս, որ առաջ է եկել այս տարածաշրջանում կառավարման վակում, ինչն էլ շահարկվում է ահաբեկիչների կողմից։ Միայն այն փաստը, որ հրթիռներ են արձակվում առանց նշանառության և ճշգրտության, որոնք կարող են հարվածել թե իսրայելցիներին, թե պաղեստինցիներին, խոսում է այն մասին, որ իրադրությունը դուրս է եկել վերահսկողությունից։ Կարծում եմ, որ եկել է ժամանակը, որ Միացյալ Նահանգները հանդես գա դիվանագիտական առաքելությամբ, ասում է նա։ Այլ վերլուծաբաններ ասում են, քանի որ ԱՄՆ-ն Իսրայելի հետ այս հարցում կապեր հաստատելու ամենալավ դիրքերն ունի, սակայն չունի Համասի հետ նման կապերով հանդես գալու խողովակներ, այլ երկրներ էլ պետք է հանդես գան Համասի հետ կապեր հաստատելու առաքելությամբ։ Նրանք շեշտում են, որ պահը բաց թողնելը կարող է լինել ճակատագրական ամբողջ տարածաշրջանի համար։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։